2011-ը հայոց ցեղասպանության միջազգայնացման օրացույց մտավ որպես բեկումնային տարի։ Ֆրանսիայի ազգային ժողովի կողմից հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնելը մեծ եղեռնի ճանաչման պայքարին նոր ուժ տվեց։ Հայկական հարցը նորից միջազգային լրատվամիջոցների ամենաթեժ գծին էր։ Հայ-թուրքական արձանագրությունները հակառակ բոլոր մտահոգություններին արգելափակոց չդարձան պատմական արդարությունը վերականգնելու երկար ճանապարհին։ Ցյուրիխյան փաստաթղթերը միջազգային հանրության ուշադրությունը 3 տարի առաջ կենտրոնացրին հայ-թուրքական թնջուկի վրա։ Հիմա ֆրանսիական քվեարկությունից հետո, երբ աշխարհը տեսնում է Եվրամիության դռները ճանկող Թուրքիայի բարձրացած բռնության ալիքը, ավելի լավ է հասկանում ով ով է։ Դա հայկական դիվանագիտությանը լրացուցիչ վստահություն է տալիս միջազգային գործընկերների հետ հարաբերություններում։ Համաշխարհային հանրությունը ժամանակ առ ժամանակ կամ մոռանում է այդ մասին, կամ ուղղակի դա դուրս է գալիս լրահոսից, որ Թուրքիայում քաղաքական մշակույթը այլ ինստիտուտներ չի ձևավորել, սովորական նորմալ քաղաքակիրթ բանավեճի։ Եվ այս պահվածքը Թուրքիայի Ֆրանսիայի հանդեպ ողջ աշխարհին հիշեցրեց, թե ինչ երկրի հետ գործ ունենք, ինչ քաղաքական մշակույթ ունեցող։ Աշխարհի հիշողությունը թարմացնելուց հետո 2012-ին Հայաստանի համար ավելի հեշտ կլինի բացատրել հայ-թուրքական հաշտեցման գործընթացում ներգրավված պետություններին, որ Թուրքիան է տապալել սկսած գործընթացը։ Անկարան այլևս շանս չի ունենա հաշտեցման իմիտացիաներով շփոթեցնել միջազգային քաղաքականության գլխավոր դերակատարներին։ Անցնող տարում Թուրքիայի կրտսեր եղբայրն էր ձեռնացություններ էր անում Ղարաբաղյան կարգավորման բանակցային սեղանի շուրջ։ Իլհամ Ալիևը բանակցությունների ընթացքում խելոք գլուխը տմտմացնում էր, նույն պահին սահմանին կրակում էին դիպուկահարները։ Ավելի ուշ նա ռազմատենչ հայտարարություններով հերոսանում էր սեփական ժողովրդի առջև ատելություն սերմանում հայերի հանդեպ։ 2011 թվականին Կազանում Հայաստանն ու Ադրբեջանն ըստ էության մոտ էին հակամարտության կարգավորման սկզբունքների շուրջ համաձայնությանը, բայց փոփոխամիտ Ալիևի բանակցային կապիկությունները հուսախապ արեցին աշխարհին։ À la suite du président Sarkissian pour dire l'importance que la France attache Ոչ ոք այնքան լավ չի հասկանում Հայաստանին, որքան Ֆրանսիան։ ԵԱՀԿ Մինսկի խմբի միջնորդ Ֆրանսիայի նախագահը Երևանում արտահայտեց միջնորդների ընդհանուր դրամադրությունը։ Դժգոհ ենք ԵԱՀԿ Մինսկի խմբից ու միջնորդներից։ Եկեք ուրիշ ձևաչափեր փնտրենք։ Բայց էլի կեցվածքը, պահվածքը նորություն չի։ Հիշեք նույն Փարիզ Քիվեստը հայր Ալիևի հրաժարվելը, եղած ամեն ինչից անգամ հրաժարվելը, որ եղելա թուղթ։ Ալիևի կլանն ատամներով պաշտպանում է ստատուս քվոն։ Իրավիճակի ցանկացած փոփոխություն Ալիևների կլանի համար կստեղծի ֆիզիկական գոյության մեծ վտանգ։ Կարեն Բեկալյանը երկու ելք է տեսնում։ Առաջին՝ ստորագրվում է խաղաղության համաձայնագիր եւ այդ դեպքում միջազգային հանրությունը Ալիևներին անվտանգության երաշխիք է տալիս։ Երկրորդ՝ բանակցության գործընթացում միջնորդները դադար են հայտարարում եւ այդ ընթացքում ժողովրդավարացնում են Ադրբեջանը։ Եվս մեկ տարբերակ՝ միջազգային հանրությունը Բաքվին Ստեփանակերտի հետ անմիջական շփվելու եւ Ղարաբաղցիների հետ լեզու գտնելու հնարավորություն է տալիս։ 2012-ին հայերը պետք է ավելի շատ ջանքեր թափեն, որպեսզի աշխարհում Արցախը ընդունվի որպես միջազգային իրավունքի ինքնուրույն սուբյեկտ։ Աշխարհի քարտեզի վրա հայտնվող նոր պետությունները պետք է նաեւ Սփյուռքին ոգեշնչեն Ղարաբաղի միջազգայնացման պայքարում։ Սփյուռքը անելիք ունի օժանդակելու Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանություններին միասնական օրակարգով ճանաչման գործընթաց զարգացնելու։ 2011-ին Հայաստանի համար եվրոպական տարի էր։ Եվրամիության առաջատար պետությունները նկատում էին պաշտոնական Երևանի եվրամերձեցման քաղաքականության հաջողությունները, խրախուսում ժողովրդավարական բարեփոխումները։ Հայաստանի եվրոպական ճանապարհը ավելի հարթ կարող է դարձնել հայկական 3 կուսակցությունների, հանրապետականի, օրինաց երկրի եւ ժառանգության ինտեգրումը համաեվրոպական ամենաազդեցիկ կուսակցությանը, Եվրոպայի ժողովրդական կուսակցությանը։ Մեր կուսակցությունները, որոնք դառնում են նրանց անդամ, նրանք ընդդեղի քաղաքական մշակույթը արդեն ինստիտուցիոնալ են կրելու եւ բերելու, որտեղ նրանք արդեն մասնակից են նրանց բոլոր քննարկումների եւ այլ, հա։ Դա ձևավորելու է քաղաքական մշակույթի նոր ոլորակ։ Հայաստան ներմուծվող քաղաքական նոր եվրոպական մշակույթի համար առաջին կարևոր թեստը կլինի մայիսին սպասվող ազգային ժողովի ընտրությունը։ Այդ քվեարկության ազատությունն ու արդարությունն էլ իր հերթին որոշիչ կլինի Հայաստանի եվրոպական ապագայի համար։ Դավիթ Մուրադյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։